Կառավարությունն առաջարկում է հունվարի 27-ը սահմանել հանուն հայրենիքի զոհվածների հիշատակի եւ խոնարհումի օր, այն ոչ աշխատանքային կլինի։ Նախագիծը, որը ազգային ժողովի պատգամավորները շրջանառության մեջ էին դրել այս տարվա սեպտեմբերի 26-ին, կառավարության հաստատումից հետո կգնա ազգային ժողով։ Նախորդ տարի այն ժամանակ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեգամ Նազարյանը օրենքի նախագիծ էր ներկայացրել, որով առաջարկում էր սեպտեմբերի 27-ը սահմանել որպես հիշատակի օր, սակայն կառավարությունը մերժեց նախագիծը։ Գործադիրն այսօրվա նիստում հավանություն է տվել Կասկադի հարակից տարածքում GTB Development ընկերության ներդրումային ծրագրին եւ որոշել կառուցապատման նպատակով առանց մրցույթի հողամաս տրամադրել եւ ուղղակի վաճառքի ձևով հողամաս օտարել ընկերությանը։ GTB Development-ը ստեղծվել է մրցույթից ամիսներ առաջ 2024 թվականի հոկտեմբերին հիմնադիրը եւ իրական շահառուն Գրիգոր Տեր-Ղազարյանն է 97.5% բաժնեմասով։ Նա Հանրապետություն կուսակցության առաջնորդ Արամ Սարգսյանի եղբոր Արմեն Սարգսյանի փեսան է։ Երևանի մետրոպոլիտենի կայարաններում այսօր առավոտյան կուտակումներ էին, սոցցանցերի օգտատերերը հայտնում էին, որ գնացքները շուրջ 30 րոպե ուշանում են։ Մետրոպոլիտենի մամուլի քարտուղար Աննա Ասլանյանը Factor TV-ին հայտնել է, որ տեխնիկական խնդիր է եղել, աշխատակիցները փորձել են հնարավորինս արագ շտկել իրավիճակը եւ հաջողվել է։ Նա իր հերթին հաղորդում է 15 րոպե ուշացումների մասին։ Վայոց ձորում դպրոց է փակվում, կառավարությունը որոշել է փակել Կարմրաշեն գյուղի միջնակարգ դպրոցը, այն միացվում է մարզի Հերհերի միջնակարգ դպրոցին։ Պատճառն աշակերտների թիվն է, կրթության նախարարությունից հայտնել են, որ դպրոցը նախատեսված է 190 աշակերտի համար։ Ներկայում այնտեղ սովորում է 2 աշակերտ, մինչդեռ դպրոցի աշխատողների թիվը 18-ն է։ Մի շարք առարկաների դասավանդումն էլ կազմակերպվում է այլ բնակավայրերից ուսուցիչների ներգրավմամբ։ Կարմրաշենի դպրոցականները կհաճախեն Հերհերի դպրոց, որը գյուղից հեռու է 7 կիլոմետր։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ Բուդապեշտում նախանշված հանդիպումը չեղարկելու մասին։ Պատճառը դիվանագիտական ջանքերում առաջընթացի բացակայությունն է եւ զգացողությունը, որ ժամանակն անհաջող է ընտրված, նշել է Սպիտակ տան ղեկավարը։ Նա սակայն չի բացառել ապագայում նման գագաթնաժողովի անցկացման հնարավորությունը։ Միաժամանակ ԱՄՆ նախագահը մերժել է Ուկրաինային Տոմահավք հեռահար թևավոր հրթիռներ տրամադրելու Կիևի խնդրանքը։ Ըստ Թրամփի, ուկրաինացի զինվորականներից առնվազն 6 ամիս եւ նույնիսկ 1 տարի կպահանջվի դրանք կիրառել սովորելու համար։ Եվրամիությունն ընդունել է Ռուսաստանի դեմ պատժամիջոցների 19-րդ փաթեթը։ Եվրոպական դիվանագիտության ղեկավար Կայա Կալասը հայտնել է, որ պատժամիջոցները ի թիվս այլնի ուղղված են ռուսական բանկերին, կրիպտոարժույթների փոխանակման կետերին եւ Հնդկաստանի ու Չինաստանի կազմակերպություններին։ Նոր փաթեթը ներառում է նաեւ ռուսական հեղուկ բնական գազից հրաժարում մինչեւ 2027 թվականի հունվարի 1-ը, նախատեսվածից 1 տարի շուտ, ինչպես նաեւ Ռոսնեֆթի եւ Գազպրոմ նեֆթի հետ գործարքների լիակատար արգելք։ Պատժամիջոցներ են կիրառվում Ռուսաստանի ստվերային նավատորմի 117 լցանավերի նկատմամբ։ Ռուսաստանի Չելյաբինսկի մարզի Կոպեյսկի գործարանում պայթյուն է տեղի ունեցել։ Նահանգապետ Ալեքսեյ Տեքսլերը ավելի ուշ հայտնել է նույն գործարանում եւս մեկ պայթյունի եւ հրդեհի մասին։ Պատահարի հետևանքով 10 մարդ զոհվել է, 5-ը ծանր վիճակում հոսպիտալացվել։ Քաղաքացիական օբյեկտների կամ Կոպեյսկի բնակիչների համար սպառնալիք չկա։ Ըստ տեղական լրատվականների, պայթյունները տեղի են ունեցել Կոպեյսկի պլաստմաս գործարանում։ Այն Ռոստեխի մաս է կազմում, մասնագիտանում է պայթուցիկ նյութերի եւ զինամթերքի արտադրության, ինչպես նաեւ ժամկետանց զինամթերքի ոչնչացման գործում։